վերջերս երեք միջոցով առաջ ռուսական Կոմերսանտ թերթը նաև մի հրապարակում իրականացրեց, համաձայն որի հուշում էին ըստ այդ թերթի հրատարակման, հուշում էին թե ռուսական կողմը ինչ մոտեցում ունի, ռուսական, եթե հավատանքա հրապարակմանը, ռուսական կողմի մոտեցումը համեմատած այս մոտեցման հետ շատ ավելի ընդունելի կարող է լինել, այն տարբերակով, որ Արցախի կարգավիճակի հարցը չի փակվում և թողնվում է ապագային, իսկ եթե կողմերը դա չեն համաձայնում, պարզավոր Ադրբեջան դա չի համաձայնի, ապա գոնե խաղաղության համաձայնագրին կից պետք է որոշակի արձանագրություն ստորագրել, որով Արցախի կարգավիճակը հնարավետ է առանց. Ոչ մի ըստ թերթի ոչ մի արձագանք չկա, թե կողմերը ինչ մոտեցում ունեն, բայց այնուամենայնիվ այս պահի դրությամբ, այս ձևով, այսքան հեշտությամբ հանձնել Արցախը, հրաժարվել Արցախից, հրաժարվել Հայաստանի անվտանգությունից, Հայաստանի ապագայից, Հայաստանի տարածքներից, սա նույնիսկ այդպես ասած նույնիսկ Նիկոլից լինելով հայ ժողովրդի ամենամեծ թշնամին, նույնիսկ Նիկոլից սպասելի չէ. Այսինքն այս երկու գործընթացները և Բրյուսելում և Վաշինգտոնում տեղ ունեցած, սրանք հայ ժողովրդի գերեզմանակոր գործընթացներ։ Այսքանը ցավոք ոչ մի ուրախ կամ այսպես ասած հուսադրող բան ասել չեն կարող, չենք կարող, որովհետև դրա իրականները չկան, լուծումները չկան, իհարկե լուծումները կան, բայց բոլոր այդ լուծումները սկսվում են այս իշխանություններին հեռացնելուց. Քանի դեռ չենք հեռացել այս իշխանություններին, մնացած լուծումների մասին խոսելու տեսությունն է բարի ցանկություն. Այն որ հնարավոր կլինի բոլոր համատեղ ջանքերով սրանց լվնել և իրավունք չտալ, գնան այսպիսի բաներ բանակցեն հայ ժողովրդի անունից, հայ ժողովրդը խաբար չի գիրի, թե սա խաղաղությունը կա։ Եվ քանի դեռ սրանք այսպես ասած վայելում են իրենց անարժան ձևով ձեռք բերված զավթված պաշտոնները, և հարցը պաշտոնը չի, հարցը պաշտոնական դիրքերից Հայաստանի Հանրապետության անունից խոսելն է, ապա մենք լավ բան սպասել ես իրավիճակներում ուղղակի չենք կարող։ Իսկ իրավիճակից ելքեր կան, նույնիսկ դրանք մի քանիսն են, ուշտե կան մի քանիսն են, իհարկե մեծ դժվարությամբ, բայց կարելի է շատ այդպես գրագետ ձևով իրավիճակը փոխել հոգուտ Հայաստանի Հանրապետության։ Սրանք էլ են տեսնում դա, այնպես չի, որ Դաշճյանի դեպին են, որ չեն տեսնում, բայց չեն ուզում իրականացնել, որտեղ նրանց այդ իրավունքը տրված չի, որտեղ նրանց պահել են իշխանության հենց սրա համար, նրանց դեմոկրատիան գովերքում էին հենց սրա, որպեսի հայ ժողովրդն ասի, հա դե լավ Նիկոլը դեմոկրատիա բերեց, այս Նիկոլը բերեց հայ ժողովրդի վերջակետը, ցավոք, այսինքն եթե թույլ տանք իհարկե։ Պարոն Զաքարյան, ձեր այդ միտքը շարունակել եք, ասում եք մի արգելքը Փաշինյանի իշխանության հեռացումն է, բայց ինքը իր կամքը հրաժարականի չի տալիս, ընդդիմությունն էլ կարծես թե շատ ավելի բարձր է, քան սրանից առաջ շուներից ակտիվությունը ոչ հաջողության չբերեց փաստորեն, ուրեմն ի՞նչ անում։ Հեռացել իշխանություն։ Ինչպես, ինչպես անընդհատ այդ ջանքերը այդ փորձերն իրականացնել, փողոցով հնարավոր կլինի փողոցով, պարլամենտով հնարավոր կլինի պարլամենտով։ Չէ, այդպես չի, որ հնարավոր չի, ուրեմն մենք հաշվել ենք, ձեռքներս բարձրացրել ենք, գնում ենք սպասել, թե մեզ հնդակառության պատիտակ հոգեր ենք առանձնելու Թուրքիայի թե Ադրբեջանից։ Ինքնշանում է, ես խոսեմ հայ ժողովրդի հետ, իրա մասին չենք խոսում, իրա նպատակ ենք փայլում իրականացնել դեր։ Ինչպես անել, որ հայ ժողովրդի հասկանա, որ բոլորին բացատրել նրանց մասին։ Ինչպես անել, ով որ Նիկոլին գովում է, մի հատ գլխին բանվել, որովհետև եթե խոսքով չեն հասկանում, ուրեմն այդ ենթադրական և բնական աշխարհը դրա մասին ուրիշ բան ունի, ուրիշ մեխանիզմ է։
քնուր, բան թե կգամ փողոց։ Չէ, պետք չի որ փողոց գա։ Պետք է որ ընդհանրապես հասկանան իրավիճակի լրջությունը։ Արդեն Զաքարյան, երեք լուսանկարներ տարածվեցին, քաղաքները գիտենք, հանդիպումների էին գնացել, դա տարբեր երկրներ, այդ թվում Ռուսաստան, եւ լուսանկարներում հանրության մոտ ամեն դեպքում այսպես հարցեր առաջացան, տեսանք խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչներին։ Խորհրդանական աշխատանքը կառուցված է ընդդիմություն, իշխանություն, հա, այսպես ասած, ձևաչափերից և Հայաստանի Հանրապետության խորհրդարանում են պատվիրակությունները կազմվում են համաչափով։ Նա ես կարծում եմ, որ ճիշտ է, որ մեր հիմնական ներկայացուցիչը ընդունեց Ռուսաստանի Դաշնության հրավերը։ Կա Ռուսաստանի Դաշնության հրավերը։ Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի հրավերը։ Եվ բացի ճիշտ լինելուց նաև կա աշխատանքի որոշակի ուղղություն, այո, այդ ուղղությամբ իրականացնելու։ Եվ հետո ինչ որ իշխանության ներկայացուցիչների հետ են գնացել են պատվիրակության ճառագայթ չենք անում։ Ամենից քիչը կարող են դրան, որ դա խորհրդանական աշխատանքի մաս է, իսկ մեր խմբակցությունները բոյկոտել են խորհրդանական աշխատանքը, միաժամանակ հայտարարելով, որ օգտագործելու են միջազգային ձևաչափերը Հայաստանի Հանրապետության շահերի մասնակցությունը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահսկողի աշխատանքներին մասնակցում են մեր նաև ընդդիմադիր պատգամավորներ և երկու խմբակցություններից, և Հայաստան Դաշնքից և պատգամավոր Դաշնքից, այսինքն այդ մասով ինչ-որ բաներ փորձել բանանը, նա կարծում եմ, որ դեր չի։ Եվ Արցախում գիտենք բողոքի ակցիաներ են իրականացվում, Արցախի ժողովուրդը հասկանալով, որ Հայաստանը ձեռքերը գնացել է և բախտի քմահաճույքին է թողել, ճիշտ չասենք բախտի, հա, Ադրբեջանի քմահաճույքին, փորձում է երկեր գտնել ռուսական, հա, ռուսամետ տրամադրություններ են այնտեղ, Հայաստանի ազգագրագիտություններ են հնչում, և մենք գիտենք Արայիկ Հարությունյան եկավ, այսպես մասնակցեց անվտանգության խորհրդի նիստին, գիտենք նաև, որ գործողվել է Արցախ Ռուբեն Վարդանյանը, թե դա ներկայացնում է որպես իր նախաձեռնությունն է, իր կամքի դրսևորում։ Ինչ եք կարծում, ի վիճակի կլինեն այսպիսի, ինչ ասեմ, նախաձեռնությունները, քայլերը փոխել, հա, այդ ընթացքը, որը օրինակ Ադրբեջանի կազմի անցնելու Արցախը, այսինքն Ռուսաստանը կարող է միջամտել այս հարցում և ճիշտ է արդյոք այդպիսի լուծումը Արցախի համար։ Ինչպիսի լուծում։ Ռուսաստանի կազմ անցնելը։ Այդ Ադրբեջանի կազմ անցնելը ճիշտ է։ Չէ, ես հարց եմ տալու հարցը։ Ինչ ճիշտ չի։ Եվ նման խնդիր էլ այսօր դրված չէ Ռուսաստանի կազմը։ Գոնե եթե նման խնդիր ծներ կարելի է քննարկել, ոչ եթե Ադրբեջանի կազմը։ Այսինքն ամբողջ խնդիրը այսօր կարելի է ներառել, որ Արցախի ժողովուրդը մնացել է սահմանօրինական ապագայի նկատմամբ առանց այսպես որևէ իրատեսական իրական ունեցող և Հայաստանի Հանրապետության միակ լույսը, որը միշտ եղել է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները մեջքով են թեքվել Արցախ։ Այսինքն սրանք ընդհանրապես մեջքով են թեքվել հայ ժողովրդին, բայց այս պայմանության վտանգի գոտում, անմիջական վտանգի գոտում Արցախը, և հետևաբար բնական է նաև Արցախի մեր այլակիցների արձագանք, նրանց գործողությունները, նրանց հրապարակային խոսքը, նրանց կոչերը, սա անարձագանք չի կարելի թողել։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ինչքան էլ նրանք վատ լինեն, սրիկա լինեն, դավաճան լինեն, պետք է շատ լավ հասկանան, որ առանց Արցախի Հայաստանի Հանրապետություն չի լինելու։ Չի լինելու։ Դու գուցե դա ես ուզում, հետևաբար ես նա ժողովրդին եմ ասում, Արգենի ժողովուրդ, դու ես դա ուզում։ Եթե դու չես հասկացել իրավիճակի լրջությունը, ապա խնդրում եմ ուշադիր եղի, ուշադ ժամանակ պետք չի, երկու օրը բավարար է, որ հասկանաս։
Եվ եթե հասկացել ես ու ոչինչ չես անում, ուրեմն դու ես Նիկոլես եւ դու ինքդ էլ դավաճանում ես քո երեխաների։ Ոչ մեկին վնաս չես տալիս, ոչ նախկիներին, ինա դու ես անում, ոչ լավապրող արևառի դինա դու ես անում, ոչ հարկային ինա դու ես անում։ Դու ինքդ քո երեխաների մեջքից դանակով արվածում ես։ Քո թորների մեջքից դանակով արվածում ես։ Եթե հասկացել ես, որ վատ է, Նիկոլը տանում է կործանման, բայց ասես դե լավ Նիկոլունի նախկիները ճիղեց։ Հիմա թեզը մեր ժողովրդի տունը քանդում է։ Ես նրանք հատուկ են դա հատուկ մտցրել են ժողովրդի մեջ, որ դրանով անթակ թշնամանքը, տարանջատումը, չմիավորվելու, չհամախմբվելու, միմյանց նկատմամբ հավատ կամ հարգանք չունենալու այս միջավայրը, այս կալումը հասարակության մեջ դեռ երկար մնա, որովհետև այդպես իրենք ավելի հեշտ են քանդում պետությունը։ Ժողովրդի մի կողմից է իր անտարբերությամբ քանդում, իրանք էլ դե էսը ավելի լավ քանդել, կամ ընդհանրապես 4 տարվա ընթացքում ինչ որ արել են, անը կոչվում է քանդել, պայթեցնել, ավիրել։ Հիմա էլ այսօր առավոտյան էլ պարզվեց, որ Հայաստանը արդեն նաև տերորիստական գործողությունների է մասնակցում, որի մի կամուրջ պայթեցնում։ Ոչ թե Հայաստանը մասնակցում, անուղղակի այդպես ստացվում է, որ Հայաստանի մաքսային տերմինալում 4 օր կարա լինի բեր պայթուցիկ, որ օրինական փաստաթղթերով կարող են ձևակերպել եւ ուղարկել ԵԱՏՄ տարածք։ Դե հիմա գնացեք բացատրեք, այս երկրում իշխանություններ կան, այս երկրի իշխանությունները թուրքեր են, թե ովքեր։ Գնացեք բացատրեք, մեկին գտեք, բացատրեք, ասեք ես երկրի իշխանությունների ամենահայրենասեր, ամենապարկեշտ, ամենաժողովրդասեր, ամենազնիվ, ամենանվիրյալ, ամենաարդար, ամենաթափանցիկ, ամենաժողովրդավար իշխանություն։ Գնացեք ասեք, որ եթե նորմալ մարդ է, պատասխանը կստանա։ Պարոն Զաքարյան, Հայաստանը թե հյուսիս, թե հարավից ԵԱՏՄ մաքսային սահման է, և այս փաստաթղթերով, խաղաղության պայմանագրերով միջանցքներ բացել և այլն, ինչ է սա նշանակում, և արդյոք հաջորդ քայլը լինելու են նաև ոչ միայն ՀԱՊԿ-ից, այլև ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին նախաձեռնությամբ հանդես գալը, որովհետև դժվար թե ԵԱՏՄ-ն թույլ տա իր մաքսային սահմանում ինչ-որ միջանցքներ և այլն։ Աշխարհական խաղի մասը հենց դա է, Արցախից խաղապահ ուժերի ռուսական խաղապահ առաքելությունը դուրս մղել Ադրբեջանի միջոցով, որի դիմաց Ադրբեջանը ստանում է Արցախը, որի դիմաց Ադրբեջանը գազի մատակարարման ծավալներն է ավելացնում, որի դիմաց Ադրբեջանի իշխանությունները ստանում է երաշխիք, որ իրանց մոտ հեռախոսություն չի։ Եվ Ադրբեջանը չի միանա ոչ ԵԹՄ-ին, ոչ բանի, և նրանք էլ իրանց տարածքը կտրամադրեն Իրանի դեմ պայքարում։ Հայաստանի Հանրապետությանն էլ փողի դիմաց ասել են ԵԹՄ-ից դուրս արի, ռուսական ռազմապաշտպանել արի, Թուրքիայի ձեզ լավ պահեն, կմտնեն Թուրքիայի իրավասության տակ, որտեղ Թուրքիան է լինելու կուրատորը, այսպես ասած, Հարավային Կովկասի։ Եվ Թուրքիայի հետ համերաշխ կապրեք առանց ցեղասպանության, առանց ոչինչ։ Ոչինչ, դե հիմա Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ մի ժամանակ հետո կգնի 1 միլիոն կես մարդ, հիմա ով ասեց, որ ոչ թե պետք է լինեք անկախ պետություն։ Սա է լինել հայ ժողովրդի ձևից։ Եվ ԱԳՆ խոսնակը երեկ արձագանքելով Չաուշօղլուին նշել էր, որ դեռևս ոչ մի համաձայնության չենք եկել և բանակցությունները շարունակվում են, սա արդյոք պետք է դիտարկել, Շուշիի համար մարտերը շարունակվում են արտահայտության համատեքստում, թե իրականում դեռ հնարավոր է ինչ-որ սրբագրումներ, փոփոխություններ։ Ես չեմ հավատում, որ սրանք ինչ-որ բան արարող, եթե սրանց բանակցածը սա է, որի վերնագրում գրած է կողմերը պարտավորվել են իրականացնել և դիմացնելը ժամկետակերպ։ Ուրեմն սրանցից բանակցությունների միջոցով ոչ մի լավ բան չի սպասում։ Էլ չեմ ասում մինչև այսօր տեղի ունեցած։ Այնպես ենք բանակցեց 2 տարի և ստացակ պատերած 40%, որի ընթացքում ոչ մի եվրոպական երկիր կես բերան չասեց, որ Ադրբեջանը խախտել է Միսկի խմբի սկզբունքներից ամենագլխավորը, ուժի ու սպառնալու կիրառումը։ Ադրբեջանը կիրառում է զանգվածային ոչնչացման ձեռքը։
արգելված ինատեսը։ Ադրբեջանը օգտագործում է բարձկամներ։ Դրանց մասին ենք բարձս կչկուսից։ Ադրբեջանը հաղթել է Մինսկի խմբի պայմանը։ Այսինքն նա բանակցել են այնպես, որ Ադրբեջանը հանգիստ ազատ ձեռքերով պատերազմի, պատերազմից հետո էլ նստի Սեհանի շուրջ, վախացնելով, կրակելով և սպառնալով ստանա իր ուզած պայմանները, բանակցելու ազդաթղթի կետերը, համաձայնությունները, հիմա էլ երևի ազդաթղթի վրա են աշխատում։ Դրանց ըստ էության մինչև տարվա վերջ պետք է ինչ-որ ազդաթղթով դնենք։ Պարոն Զաքարյան, դժվար է հավատալ, որ ընդդիմությունը սպասվում է մինչև վերջին Նիկոլական, այսպես ասած, թափվի։ Այս ընթացքում ինչ-որ նախաձեռնություններ ակնկալենք, սպասենք, գոնե կանոնավորեք, ինչ է պատրաստվում անել։ Պակագծեր չեք բացում։ Ուրիշ հարցեր։ Կան հարցեր։